Պարոնազարյան, նախ բարի գալուստ տարարատ, ինչպիսի զգացողություններով և ակնկալիքներով եք միանում թիմին։ Շատ շնորհակալություն, բարի գալուստի համար, իհարկե շատ մեծ ոգևորությամբ, հաշվի առնելով նաև այն, որ ես իմ ֆուտբոլային կարիերան սկսել եմ հենց Արարատից, 17 տարեկանում ու 5 տարի խաղացել եմ Արարատում։ Շատ սպասելիքները ցույց տեր ժամանակը, բայց ես շատ մեծ հույսերով և հավատքով եմ միացել Արարատին։ Պարոն Ազեն, որոնք են այն գործոնները, որոնք հաշվի առնելով դուք ընդունել եք Արարատի առաջարկը, այստեղ ինչպես ձեր նախորդ ակումբում, բայց շատ են երիտասարդ ֆուտբոլիստները, արդյոք դա կարևոր գործոն է եղել։ Կարևորը էր, այո, երկրորդ երիտասարդ թիմն է ԲԿՄ-ից հետո Արարատը, հաշվի առնելով նաև դա, բայց չէի ասի, թե դա գլխավորն է եղել։ Գլխավորը ավելի շատ նա է եղել, որ թիմը ունի հստակ, թիմի ակումբի ղեկավարությունը ունի հստակ ձևակերպված ստրատեգիա, ոնց զարգանալ այս ֆուտբոլիստներին և դեպի ուր հասնեն, թե ֆուտբոլիստները, թե ակումբը իշայրը հետապնդելով։ Կարծում եմ այս երկու գործոնները իրար հետ փոխկապակցված որոշումը կայացվել է այդպես։ Այնուամենայնիվ, այստեղ աշխատանքը մի փոքր տարբերվելու է, հաշվի առնելով այն, որ շատ են արտասահմանցի ֆուտբոլիստները, ինչպես նաև շատ սպասումներ կան արդյունքների տեսանկյունից։ Պատրաստ եք այդ փոփոխություններին և մարտահրավերին։ Ազգության հետ կապված, ազգությունը բացարձակ կապ չունի, երիտասարդ են, լեգիոներ են, բայց շատ երիտասարդ են, ոնց որ նշեցինք։ Արդյունքը կլինի, բայց մենք մինչև հունիս ամիսը, առաջիկա հունիս ամիսը պետք է կայունացնենք թիմի խաղը, որպեսզի շատ ավելի հստակ ձեռագրով և հստակ ձևակերպած մտքերով, ֆուտբոլային բոլոր առումով մտնենք մյուս առաջություն, բայց դա չի նշանակում, որ մինչև հունիս մենք ուղղակի շարունակելու ենք նաև ոնց որ հիմա։ Եվ խնդրում ներկայացրեք մարտական շտաբում մեջ աշխատելու երեք, ովքեր են ընկերված։ Մարտական շտաբում դարպասապաների մարզիչը Նիկոլայ Սարգսյան, մարզչի օգնականները կլինեն Տիգրանը Գևորգյան, Էրիկը Նազարյան և Գևորգը Պողոսյան։ Եվ նաև դուք նշեցիք, որ Արարատում եք սկսել ֆուտբոլ խաղալ, Ձորաղբյուրի մարզաբազայում, հենց մարզական սենյակի կողքին մենք այս լուսանկարը ունենք։ Նայեք և ասեք, ինչ հիշողություններ ունեք այս տարիների խաղի հետ կապված։ Շատ լավ հիշողություններ, այստեղ 18 տարեկան եմ, եթե չեմ սխալվում, շատ լավ հիշողություններ ու Ձորաղբյուրի մարզաբազան էլ կարծում եմ Հայաստանում լավագույնն է, թե իր դիրքով, թե իր ամենիչով, առավելություն ունի Արարատը այդ առումով, որ ունի սեփական մարզաբազան, ունի դաշտեր, թե արհեստական, թե շատ հաճելի տպավորություն, այդքանը կարամ ասեմ, այս նկարի վերաբերյալ և ընդհանրապես Արարատ վերադարձի հետ կապված, ու հույսով եմ մենք բոլորս, դուք էլ նաև մեր հետ միասին, բոլորս միասին պետք է բարելավենք մեր թիմի թե արդյունքները, թե խաղը, ամեն ինչ անենք, որպեսզի Արարատը լինի շատ մրցունակ թիմ։